Ուկրաինական Մարիուպոլի դեմ գրոհից հետո, որի ընթացքում ռմբակոծումներից սպանվել է մի քանի տասնյակ քաղաքացի, ԱՄՆ-ի նախագահ Բարաք Օբաման Ռուսաստանին ևս մեկ անգամ նախազգուշացրեց գրոհայիններին աջակցելու հետևանքների մասին։ Մենք խորապես անհանգստացած ենք Ուկրաինայում զինադադարի խախտման և գրոհի կապակցությամբ, որն իրականացնում են անջատողականները Ռուսաստանի աջակցությամբ, Ռուսաստանի սպառազինություններով, Ռուսաստանի ֆինանսավորմամբ, Ռուսաստանի կողմից կազմակերպված վարժանքների և ռուսական զորքերի օգնությամբ։ Մենք շարունակելու ենք անցյալում կիրառված մեր մոտեցումը և ավելացնելու ենք Ռուսաստանի վրա գործադրվող ճնշումը։ Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն իր խոսքում ավելի կոշտ էր և մեղադրեց Ռուսաստանին ահաբեկիչներին աջակցելու մեջ։ Պորոշենկոյի խոսքով Եվրամիության արտգործնախարարները քննարկելու են Ռուսաստանի դաշնության դեմ նոր պատժամիջոցներ կիրառելու հեռանկարը։ Նշենք, որ Եվրամիության խորհրդի նախագահ Դոնալդ Թասկը Twitter սոցիալական ցանցում գրառում է կատարել, որով Ռուսաստանը անուղղակիորեն համեմատել է ֆաշիստական Գերմանիայի հետ։ Կրկին անգամ հանդարտեցումը ագրեսորին խրախուսում է ավելի մեծ բռնություն կիրառել, ասել է նա։ Հանդարտեցում կամ appeasement է կոչվել ֆաշիստական Գերմանիայի նկատմամբ 1937 թվականի Մեծ Բրիտանիայի քաղաքականությունը, որը պատմաբանների կարծիքով Հիտլերին ոչ թե հանդարտեցրեց, այլ դարձրեց առավել հանդուգն և անպատասխանատու։ Միևնույն ժամանակ, թե Միացյալ Նահանգները և թե Եվրամիությունն ու Ուկրաինան հայտարարում են Մինսկի պայմանավորվածություններին վերադառնալու անհրաժեշտության մասին։ Դոնեցկի և Լուգանսկի անջատողականները, սակայն, հայտարարում են Մինսկի խաղաղ գործընթացից դուրս գալու մասին։ Միացյալ Նահանգների նախագահ Բարաք Օբաման ընդգծել է իր ելույթում, որ Մոսկվան բարձր գին է վճարելու արկածախնդրությունը շարունակելու դեպքում։ Խնդիրն այն է, թե արդյոք նրանք շարունակելու են այն ուղին, որը վնասակար է ոչ միայն Ուկրաինայի ժողովրդի, այլ նաև Ռուսաստանի ժողովրդի համար, ասել է Օբաման։ Նշենք, որ Ռուսաստանն իր կողմից հերքում է մասնակցությունը ուկրաինական հակամարտությանը և մեղադրում Կիևին խաղաղ համաձայնության ձախողման մեջ։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։